Կոռուպցիայի դեմ պայքարում միայն քաղաքական կամքը բավարար չէ, արդյունավետ պայքարող պետական կառույցների կայացման անհրաժեշտություն կա։ Շատերն են այդպես կարծում ու այդ համատեքստում կարևորում հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծումը։ Հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծումը նպատակ ունի ապահովել մասնագիտացում ունեցող կառույցի ներկայությունը իրավապահ համակարգում, որպեսզի կոռուպցիոն բնույթի հանցագործությունները քննվեն արդյունավետ, քննվեն այնպիսի մասնագետների կողմից քննիչների և օպերատիվ հետախուզական գործունեությունը իրականացնող աշխատակիցների, որոնք ունեն բավարար պատրաստում ֆինանսական հետաքննությունների, միջազգային համագործակցության մասով, տիրապետում են միջազգային պայմանագրերից բխող հարցումներ կատարելու, համագործակցելու գործընկեր կառույցների հետ բավարար փորձով և կարող են արդյունավետ պայքար ապահովել կոռուպցիոն հանցագործություններով։ Հակակոռուպցիոն մարմնի ղեկավարի ընտրության ընթացակարգն էլ այսպիսին է։ Հակակոռուպցիոն մարմնի ղեկավարը ընտրվում է այնպիսի մրցույթային ընթացակարգով, որը երաշխավորում է այդ ընթացակարգում թե կառավարության, թե ազգային ժողովի, թե բարձրագույն դատական խորհրդի, թե քաղաքասարակության, թե մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուների միջոցով ընտրությունը իրենց առաջադրված, որից հետո նոր միայն այդ ընտրված և բարևարկությունը ստուգված մասնակիցներից վարչապետը նշանակում է։ Այս հարցում սակայն տարաձայնություններ կան։ Մրցութային խորհրդի կամ հանձնաժողովի կողմից են թեկնածուները որոշում և առաջարկում վարչապետի հաստատմանը, բայց այն ամենայնիվ վարչապետի կողմից է նշանակվում։ Եվ ես գտնում եմ, որ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը պետք է հաստատվի ազգային ժողովի կողմից։ Նայեք, ասում ենք, այ քանի որ սա այն մարմինն է, որը ֆունդամենտից նոր կառույց է, սրա ամբողջ քաղաքական պատասխանատվությունը նոր իշխանության վրա է։ Մյուս կարծիքը հնչում է, ասում է, չէ, վարչապետը պետք է հայեցողություն չունենա։ Ֆիքսենք մեկն միշտ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը այն անձնա, որը ունի սահմանադրությամբ և օրենքներով իրեն վերապահված հայեցողական լիազորություններ, և վարչապետի ձեռքերը կապված վիճակում չեն կարող լինել որևէ պարագայում։ Եթե խոսում ենք հակակոռուպցիոն կոմիտեի անկախության մասին, իսկով ասեց, որ ազգային ժողովից անկախ լինելու մասին չպետք է խոսենք։ Ինչ ենք դիտարկում միայն գործադիրը։ Կոմիտեի ձևավորման հարցում կարևոր դերակատարություն ունի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, հնարավոր թեկնածուների բարևարկության ստուգման առումով։ Դա Հայաստանում կիրառվելու է առաջին անգամ։ Բացի այդ, կոմիտեի և հանձնաժողովի միջև արդյունավետ համագործակցություն է նախատեսվում։ Հանձնաժողովի կողմից իրականացված կոնկրետ գույքի եկամուտների և շահերի հայտարարագրերի ուսումնասիրության արդյունքում վերհանված հնարավոր այն քրական տարեր պարունակող տեղեկությունները, որոնք ի հայտ կգան այդ ուսումնասիրությունների շրջանակներում, արդեն դառնալու են կոնկրետ կոմիտեի կողմից իրականացվող քննության հիմք և առարկա։ Փոփոխություններից այս ինստիտուտներից ամենակարևորը կոռուպցիայի դեմ պայքարի պարզ անխուսափելիության բաղադրիչն է։ Արդարադատության գերատեսչության ղեկավարի խոսքով լավ լուծում կլինի ինչ-որ փուլում դետեկտիվների ինստիտուտի ներդրումը։ Իդեպ, հակակոռուպցիոն կոմիտեի վերաբերյալ Ռուստամ Բադասյանը նաև նշեց նախարարության տեսլականը. ապահովել բարձր աշխատավարձ առնվազն առաջին փուլում, հետո բոլոր իրավապահ մարմինների հետ փուլ առ փուլ գնալ համահարթեցման ճանապարով։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի տեղակալն էլ բարձրացրեց անհամաչափ սոցիալական երաշխիքների հարցը։ Ոչ մի կերպ չի կարող արդարացվել անհամաչափ երաշխիքների առկայությունը, օրինակ կազմակերպված հանցավորության վերաբերյալ գործեր քննող քննիչի և կոռուպցիոն հանցագործություն քննող քննիչի միջև։ Թամարա Մուրադյան, Սեյրան Արզոյան, Հորիզոն։